Հայտարարությունն եմ անելու եւ պիտի խնդրեմ, որ չընդհատեք։ Եթե ըստ էության գործին եմ, ամբողջական գործին է վերաբերում։ Ուղղակի հակիրճ բան արեք, որովհետեւ Հա, հակիրճ, շատ հակիրճ։ Շատ-շատ հակիրճ։ Ուրեմն նախապես ասեմ, որ ես ամբողջ գոյությամբ եւ էությամբ նախ պատասխանատու եմ եւ յուրաքանչյուր բառիս համար եմ պատասխանատու երկնքի առջեւ, այս դատարանից ավելի վեր դատավորի առջեւ, մեղադրողների առջեւ, հանրության առջեւ եմ պատասխանատու եւ պատասխանատու եմ նաեւ այս դատարանի առջեւ, ձեր առջեւ։ Երեկ քննչական կոմիտեի ղեկավարը, եւ ինչու եմ ես ասում, որովհետեւ մեր գործը ոչ միայն սահմանափակված է մեր դատարանի պատերից ներս, այլ նաեւ ժամանակ առ ժամանակ հրապարակային հայտարարությունների է ենթարկվում։ Եւ քանի որ հիմա նաեւ պիտի հաջորդական ապացուցողական դաշտ մտնենք եւ այլն, երեկ քննչական կոմիտեի ղեկավարը խորհրդարանում հարց ու պատասխանի ժամանակ, ես համարում եմ դա պաշտոնապես ասված, որովհետեւ նման պաշտոն ղեկավարող մարդը չի կարող տեղյակ չլինել գործի մանրամասներից, հետեւյալ հայտարարությունն է արել, որ իբր իմ ձեռքով գրված կա արձանագրություն ահաբեկչության պլանավորում։ Հիմա ես պաշտոնապես ասում եմ, պատվարժան դատարան, եթե նման որևէ արտահայտություն կա արձանագրված որևէ տեղ, իմ ձեռքով կամ որևէ մեկի ձեռքով այստեղ ներկա գտնվողներից, ես պատրաստ եմ այս դատարանի առջև առանց հետաձգելու, առանց քննության, առանց որևէ ապացույցի ծայրագույն պատիժը կրելու։ Սա ասում եմ ոչ որպես մարտահրավեր, ասում եմ որպես մարդ, որ իր ասելիքի պատասխանատվության գիտակցությունը ունի։ Երկրորդ, եթե չկա նման բան, կամ եթե կա, ուրեմն ես իմ իրավունքն է պահանջելու, որ քննչական կոմիտեի ղեկավարը անձնապես կամ իր միջնորդներով, ինչպես որ ցանկանում է, մյուս շաբաթ իր այդ արտահայտության պատասխանը տա։ Ես պատրաստ եմ կրելու ծայրագույնը, բայց եթե չկա նման բան, ինքը պետք է պաշտոնազրկվի, իր կոչումից զրկվի եւ միևնույն ժամանակ զրպարտության համար դատապարտվի պահանջված օրենսգրքի սահմաններում։ Ես այս հայտարարությունը ամենայն պատասխանատվությամբ եւ պաշտոնական կերպով ասում եմ։ Պատվարժան դատարան, հարգանքով ձեր հանդեպ, որքան որ այս ընթացքում կարողացել ենք ձևակերպել, անկեղծորեն ասում եմ, ես նույնիսկ պատրաստ եմ մյուս հինգշաբթի օրվանից, եթե այդ քննություն, այդ խոսքի պատասխանը երկրի կարևորագույն պաշտոններից մեկի ղեկավարն է, այն մարդու, որ ուղղակիորեն առնչված է նաև այս գործի հետ, նման հայտարարություն է արել, իմ ձեռքով գրված ահաբեկչության պլանավորում։ Սա ես չեմ կարծում, որ թեթև հայտարարություն է, մանավանդ հաշվի առնելով, թե ով է արել այդ հայտարարությունը։ Քննչական կոմիտեի ղեկավար։ Ես կարծում եմ, սա ինձ համար չափազանց լուրջ է եւ կարեւոր, ինչպես նաեւ իմ շատ սիրելի, իմ շատ սիրելի համախոհների հանդեպ։ Ես նույնիսկ պատրաստ եմ հաջորդ նիստին, եթե չներկայացավ դա, այդ հարցը չքննվեց, ես պատրաստ չեմ այլևս այս դատարան գալու։ Ինչ միջոցով ուզում եք բերելու, բերման ենթարկելու եւ այն, պատրաստ չեմ գալու, եւ նաեւ կոչ կանեմ իմ փաստաբաններին, պաշտպաններին, ներողություն, ոչ միայն իմ, այլ բոլորին, որ ընդհանրապես մերժեն մեզ պաշտպանելը, որովհետեւ սա լրջագույն հայտարարություն է եւ հանցանքի մասին լրջագույն հայտարարություն է։ Այլևս սա հանդուրժել չի կարելի, պատվարժան դատարան։ Եւ դա գնում է եթերով, ես նաեւ դիմում եմ հրապարակային զանգվածային լրատվամիջոցներին եմ դիմում, այս հարցը կոնկրետ այդ հայտարարության մասով դիմում եմ զանգվածային լրատվամիջոցներին պարզաբանելու խնդիրը։ Անկեղծորեն ասում, ես 4 ամիս է կալանքի մեջ եմ, բացարձակ տրտունջ չունեմ, փառք Աստծու, ես իմ գիտակցված ճանապարհը անցնում եմ, իմ սխալներով, ճշտերով, մեղքով, ոչ մեղքով, ամեն ինչով հանդերձ։ Անտրտունջ կալանքի մեջ ենք, բաց էր, փակ էր տեսակցություն, ինձ բացարձակ հետաքրքիր չի եղել, անկեղծություն չի նեղացրել ինձ ոչ մի ձևով, որովհետև գիտեմ ինչի համար է։ Բայց այլևս անհանդուրժ, կներեք, վերջացնում, շատ ներող։ Ես չեմ ընդհատում, ես։ Հա, այլևս անհանդուրժելի է այդքան լրջագույն ամբիոնը դարձնել ուղղակի քարոզչական միջոց, մարդկանց արատավորելու առանց դատական որևէ գործընթացի փաստական ապացույցի ներկայացման, քննչական կոմիտեի ղեկավարի կողմից, ես անցյալ անգամ ասացի, դուք ասացիք վիրավորում եմ, ես չեմ վիրավորել։ Դատախազը իր հերթին, ես հիմա իր մասին չեմ խոսելու, բայց այդ հայտարարությունը այլևս անհանդուրժելի է։ Նա պետք է պատասխան տա դրա համար։ Ասել է նման բան։ Ուրեմն պետք է պատասխան։ Մեր երկրում անպատասխանատու հայտարարություն անող մարդ պետք է չլինի, սկսած ամենագլխից։ Բավարար է։ Այսքան մարդու կյանքի մասին է խոսքը։ Այսքան մարդու կյանքի մասին է խոսքը։ Իրանց ընտանիքների զրկանքների։ Ուրեմն ինչքան անլուրջ պետք է լինի մարդ, որ այդպիսի լուրջ, որ այդպիսի հայտարարություն է խորհրդարանում։ Եվ ես խնդրում եմ, որ այս հարցը հետապնդվի գալ շաբաթ, հինգշաբթի օրը մեր դատի ժամանակ, այս հարցը պետք է պարզաբանվի։ Բարի։ Շնորհակալություն։